Վրաստանում վրացիների համար պարտադիր ապահովագրություն չկա։ Պարտադիր ապահովագրությունը մցրել են արտասահմանցիների համար, ովքեր որ մուտք են գործելու Վրաստան, իրենց քաղաքացիների գույքային իրավունքները պաշտպանելու համար, էլի, այն որ չխփեն, փախնեն կամ չկարողանան գումարները վճարեն։ Մուտ գործելու համար գները 15 օրվա համար 30 լարի, 1 ամսվա համար 50 լարի եւ տարեկանը 290 լարի։ Գները դա են, ուրեմն գործում են մոտ 15 ապահովագրական ընկերություններ, տուգանքը նախատեսված առանց ապահովագրության երթևեկելու համար դժվար դա հանդիպի, որովհետև հիմնականում մերոնք գնում վերադառնում են, էլի, բայց ամեն դեպքում տուգանքը 100-ից 200 լարի է, շուտով ոնց որ թե քաղաքացիները արդեն մերոնք կկարողանան հենց Երևանից ապահովագրություն անեն, ապահովագրված գնան Վրաստան, մեծ բան չի, բայց ամեն դեպքում մարդիկ կան շտապում են ութանավակայան կամ նման տեղեր, նույնիսկ առանց լարի են մուտք գործում երկիր դուրս գալի, արդեն կարողանան Հայաստանում դրամով ապահովագրել։